Ատոմային էներգիայի միջազգային գործակալության գլխավոր տնօրեն Ռաֆայել Գրոսին լուրջ է գնահատել Կուրսկի ատոմակայանի շուրջ ստեղծված իրավիճակը։ Կուրսկի մարզ ուկրաինական զորքի ներխուժումից հետո է ՄԱԳԱՏԵ-ն հայտարարել, որ վտանգի տակ է Եվրոպայի ամենախոշոր ԱԵԿ-ը։ ՄԱԳԱՏԵ-ի ղեկավարը զգուշացրել է, որ Զապորոժիի ատոմակայանի պարբերաբար թիրախավորումը կարող է միջուկային վթարի մեծ վտանգ ստեղծել Եվրոպայում։ Գրոսին հայտարարել է, որ խաղաղ նպատակներով աշխատող որևէ ատոմակայան, անկախ գտնվելու վայրից, ոչ մի դեպքում չպետք է հարձակման ենթարկվի.